Mezi şat siroh, anhun sirov siroh, der Iisus Hristosi anov, gohçunem ses polorot, ay saravot deroçudune yegadzenk, miastapar zink başdelu. Ay saortutyan seganin vra gdesnek batkerma, vor ay şaptva antatskin, ay batkera bğdzvetsav. Anhavad martots kome. Aşkar Polorovin abaganat zvijag moni sirelner. Yev deroche kalusta shad mode. Mian betker desnaik aninchvor ampoch ashkhar tidets heradesili vra ais batkerin bghdzvats batkera zegretsin polor ashkhari desogutyan archev. Der vormi mer polor yergrin. Hodan guys bidierkenk 36-րդ երգը. Աբահով դեր մեզ բահեց այս շապատալ մահվանե։ Ենք մեր փոխադարձ ընթերցումը բիդելա թիվ 33 վերստին ծնունդ ճշմարիտ ճշմարիտ գսեմ ցեզի եթե մարդ մնորեն չծնանի չգրնար աստծո թակավորությունը դեսնել ինչպես մոսես անաբադի մեջ օծը բարձրացուց Այնպես պետք է որ որդի մարդով բարձրանա, որպեսի ամեն ով որ անոր հավատա, չգործվի, հաբա հավիտենական կյանք ունենա։
Վասնզի Աստված իր որդին չղրգեց աշխար, որբեսի աշխարը թադե, հաբա որբեսի աշխար անով փրկվի։ Իսկ արդ թադաբարդություն չգա Քրիստոս Հիսուսով եղողներուն, որոնք մարմնավոր գերբով չեն վարվիր։ Հանցի Քրիստոս Հիսուսով կարանդի հոգին որենքը զիս ազատեց մերքի և ապան որենքը։ Եթե կու պերնովըդ Հիսուսը դեր խոստովանիս, ու կու սրդիտ մեջ հավադաս թե Աստված զանիգա մերելներեն հարուց, բիդի փրկվիս։ Վասնզի սրտով կհավատամելը արդարանալու, ու բերնով կխոստովանի մեկրգելու։ Եվ վկայությունը այս է, որ Աստված մեզի հավիտենական գյանք տվավ, ու այս գյանքը անոր որդվույն մեջ է։ Հիմա եգեք վիճապանինք կսե դերը, եթե ծեր մեղկերը գրգնագի գարմրի բես են, ծույնի բես բիդի ջերմգնան, և եթե որդան գարմրի նման են, ասրի բես ջերմակ բիդի ելլան։ Դերը որդն է իր խոսքին ընթերցումը, այս վերջին համարը որ գարտացինք ուր գսե ասրի բես ջերմակ բիդի ելլա, զորավոր գարմիր քույն մնե ասրը, այնպես որ նկատի ունենանք, գհրավիրեմ հովիվը, որ մեզ աղոտկով դերոջքահում մոդեցն է։ Բաշտելի Հայր, փառքուդանք քեզի, որ թարցյալ մեզի այս դերունական օրվան մեջ, այս թանգակին արիթը շնորեցիր, հավաքված ենք հավատքով և միապերան մեր սրդին խորերեն փառքուդանք, գբաշտենք քեզ և մեր սերը գհայտնենք։ Այո դեր, թուն բարի ես կու բոլոր ծրագիրներուդ մեջ, ողորմած Աստված ես, բարեկութ Հայր ես, երկայն ամիդ ես, փառքուդանք, որ մեզի այցելեցիր դեր Հիսուսով, մեզի սկանչելի փրկություն մը պատրաստեցիր, և անոնք որ գնդունին այնինչ որ թուն գադարած ես, հավիտենական գյանք ունին։ Այո դեր Հիսուս, փառքուդանք, որ թուն ես ոչ թե միայն մեր գյանքը, հաբա այս աշխարհի մեջ մեր հույսը և լույսը։ Փառքուդանք, որ քեզի պես ճշմարիտ հովիվ ունինք, որ քու գյանքդ մեզի համար դված ես, և դեր փառքուդանք, ներկայությամբդ մեզ գործնես։ Այո, քիդագից ենք, որ չար աշխարհի մեջ գաբրինք, թևերով լեցուն աշխարհի մեջ գաբրինք։ Այսօր այդ մեկտեղ մենք քեզմով ուրախ ենք, խաղաղ ենք, մինչև իսկ դեր, երբեզ գնախադեն, գհալածեն, մեզի պետք եղած զորությունը գահայթայթես Սուրբ Հոգիով, որպեսզի գարենանք թիմակրավել ամեն տեսակի դժվարություններ, փառքուդանք, իրապես երանելիներ ենք մենք, որ քեզ ունինք մեր գյանքերում մեջ։ Եվ այս պաշտամունքին դեր քեզի կմոդենանք, գաղոթենք, որ հադուկ կերբով օրհնես մեզ, և դեր փանաս մեր մտքերը, որպեսզի այն ճշմարտությունները զոր գուզես մեզի փոխանցել, լավ ըմբռնենք և մեր սրդերու մեջ դեղ գտնելով բդուղ բերե։ Մեր նյութերը քեզի կբերենք, հիվանդները բժշկես, անոնք, որոնք դեր սկավոր են առանցնության մեջ, օգնես զիրենք, քաչալերես, և դեր անոնց հավատքը օրեոր ամրաբնտես։ Դեր գաղոթենք մեր հայրենիքին համար, ողորմիս դեր մեր ժողովուրդին, այդտեղի վիճակը թուն գիտես, մեր ժողովուրդին ներգան և աբականալ գիտես, քեզի գանցնենք, որ դեր քու հրաշներովդ միջամտես, և դեր քու հրաշները տեսնելով խոնարին քու առջևդ, քիդագից թարնանք ազգովին, թե թուն պետք է ըլլաս մեր դերը, մեր փրկիչը, մեր առաջնորդը։
մեր սրդերը ուղիղ պետք է ելնան քո արջևը, քո հոգիդ այնպես մքործե մեր ժողովրդի մեջ, որ այս ճշմարտությունները հասկանան դեր, եւ այսպեսով քո անունը փառավորենք եւ մեր շուրջը գտնվող ժողովուրդներուն բարի լուրը դարածենք։ Դեր օրհնես բոլոր եկեղեցիներ այս քաղաքի մեջ եւ այլուր, քո օրհնությունը հանգչի բոլորին վրա եւ երրորդությունը փառավորվի Հիսուսի անունով, ամեն։ Մեր պարապանությունը շարնագենք երկելով 51-րդ երկը, պերներու տակ ինգնած ոգնոմը չունիս։ Մեգս մեզի հատուկ ունինք դժվարություններ, նեղություններ, դերոջը պիտի վստահենք եւ իրեն պիտի հանցնենք, անե մեր միակ հույսը։ Մեր հաջորդ երգը պիտի լա 108-րդ երգը, իր թե ոց տակ աբահով ես կգենամ։ Yeah.
Այո, սիրելիներ, հավիդյան դերոջ ներկայության մեջ ապահով պիտի ապրի հավատացյալը։ Մեր վերջին երգը պիտի լա 151-րդ երգը, որ մեր ժամանակը հայտարարություններուն և ապա նվիրավակին պիտի հատկացնենք։ Մեր հարց հավատքը գաբրիթ էր։ Աստծո խոսքեն պիտի գարտամ հատվածմը, որ գրած է ձերունի Հովհաննես Արաքյալ, երբ Պատմոս կղզի են գվերատարնա, ուրեմն իր առաջին նամակին 5-րդ գլուխին մեկ են 5 համարները պիտի գարտամ, ուր այսպես կսե. Ամեն ով, որ գհավադա, թե Հիսուս Քրիստոսն է, Աստուծմե ձնածը, և ամեն ով, որ ձնողը գսիրե, անգե ձնածնալ գսիրե։ Ասով գջանչնանք, թե Աստուծով որդիները գսիրենք, երբ զաստված սիրենք ու անոր բատվիրանքները բահենք։ Վասնզի ասիգա է Աստուծոս սերը, որ անոր բատվիրանքները բահենք, և անոր բատվիրանքները ձանր պան չեն։ Վասնզի այն ամենը, որ Աստուծմե ձնած է, աշխարի գահաղթե, և ասիգա է հաղթությունը, որ աշխարի գահաղթե, այսինք մեր հավատքը։ Ով է, որ աշխարի գահաղթե, եթե ոչ անիգա, որ գահավադա, թե Հիսուս որդի Աստուծո է։ Եվ մեր նյութը պիտելա ճշմարիտ հավատքի ապացույցերը։ Հավատք և հավատացյալ պարերը ամենաշատ կործացվող պարերեն է պոլոր գրոնքներու մեջ։ Եվ թշմախտապար ամեն մարդ ուզած իմաստը գուդա հավատք պարին։ Եթե մեկը եկեղեցի կամ մզգիտ գհաջախ է աղոթելու կամ պատկան լսելու, հավատացյալ կնգատվի։ Եթե մեկը Աստուծո քոյության գհավադա, հավատացյալ կնգատվի։
Եթե մեկը գահավադա, որ աստիեզերքը ասված ստեղծած է, հավադացյալ է։ Այս ըմբռնումով սատանան ալ հավադացյալ է, որտև ան ալ գահավադա աստուծո քոյության։ Մեզ մի ավելի լավ գահավադա, երբեք չգասկածիր, որ ան է դիեզերքի ասվածը։ Տասագարկ մնալ գա, որոնք գսեն, ես չեմ գիտեր, եթե Սուրբ Գիրքը ճշմարիտ է կամ ոչ։ Չեմ գիտեր, եթե Հիսուս ասված բանը քոյություն ունի, թե ոչ։ Չեմ գիտեր, եթե անոր հարությունը իրականություն է, թե ոչ։ Սակայն այս բոլորը հավատքով գնդունիմ։ Ասիգա ուրիշ բան չէ, եթե ոչ գույր հավատք։ Չի գիտեր, բայց կհավատա։ Ինչպես կլա, մի հարցներ, որտև ինքնալ չի գիտեր։ Ճշմարիտ հավատքը ճշմարիտ գիտության վրա հիմնված է։ Եվ ճշմարիտ գիտությունը աստվածաշունչեն մեզի գուկա։ Եվ Սուրբ Գիրքը հստակ ուսուցում կգուտա հավատքի մասին, ճշմարիտ հավատքի մասին, թե ինչ է հավատքը, ինչպես կրնանք ցերցկել զայն, եւ թե ճշմարիտ հավատքը աբացույցեր ունի։ Հաճախ խոսած ենք հավատքի մասին, հունարեն բնակիրը շատ ջոխ է, 5 իմաստներ ունի, նշանակություն ունի, գրտնելը օգտակար է, որտեղ մենք մոռացկոտ ենք, մարդիկ զգմորնանք, այնպես որ թարցյալ գրտնելը մեծ օրհնություն բիդլա։ Պիստիս պարն է, հունարեն բնակիրը 5 նշանակություն ունի։ Եվ գարտացված նախաթասութենեն գահասկնանք, թե որ իմաստով կներգայացվի։ Առաջին հավատք կնշանակե հավատալիքներու շարքը, ողջամիտ վարդապետություն, զորգը գոչենք հավադամք, երբ մեկը գսե, ես ճշմարիտ հավատք ունիմ, ուրեմն ինք հավադամք ունի, եւ այդ հավադամքը աստվածաշունչի հիմք ունի։ Երկրորդ կնշանակե այս հավադամքը, որ ինք գհավադա, գաբրի իր կյանքի մեջ ցույց կտա, եւ ոչ թե գարդահայտվի խոսքերով։ Երրորդ կնշանակե վստահություն, երբ մեկը գսե, ես ճշմարիտ հավատք ունիմ Փառք Հիսուսին, ուրեմն պետք է Աստուծո վստահի։ Երբ նավակի մեջ աշակերտները եւ Հիսուս կքնանար, ալեգոծության հանդիպեցան եւ արտընծուցին իրենց վարդապետը, ինչ ասավ Հիսուսոն, ինչու հավատք չունիք։ Հավատք ունեն, ամեն բան ցկած են, Հիսուսի յետևեք երթային, սակայն չգրցան վստահին։ Չորրորդ կնշանակե հավատարմություն, հինգերորդ արժանահավատ։ Ուրեմն այս է ճշմարիտ հավատքը, երբ մեկը գսե, ես հավատացյալ եմ, ուրեմն ինք աստվածաշունչի հիման վրա հավատալիքներու շարք մը ունի, անոնց կհավատա, եւ ոչ թե աչեն ծախեն առասպելներ ավանդություններ հավաքերը, եւ գսե, ես հավատացյալ եմ, հապա աստվածաշունչի հիմք պետք է ունենա իր հավատամքը։ Նաեւ աբրի, ոչ թե արդասանե, հապա աբրի, կորձատրե, վստահ եւ արժանահավատ ըլլա, եւ նաեւ հավատարի ըլլա։ Այսօր այդ մեկտեղ Սուրբ Գիրքը նաեւ կներգայացնե 3 տեսակ հավատքի։ Հավատքի իմաստը, նշանակությունը հստակ է, բայց նաեւ 3 տեսակ հավատքի մասին։ Առաջինը փրկության հավատք։ Փրկության հավատք մը գա։ Նաեւ քործնական հավատք, որ հոս կարդացինք, որ աշխարհի գաղտ է։ Նաև հավատ մնալ գա, որ բարքևներու շարքին մեջ կտեսնենք, այդ հավատքը դերը ոմանց գուտա հադուկ առաքելության համար, երբ մեկը աստուծո կողմէ գղրգվի որոշ թժվար
ծառայության համար դերը պետք եղած հավատ կգուտա, որպեսի հաջողի այդ ծառայության մեջ։ Ավետարանները փրկության հավատքի մասին կխոսին։ Արաքելական նամակները նույնպես կխոսին փրկության ավետարանին մասին, սակայն կշեշտեն ամենօրյա քործնական հավատքի մասին, որ հավատացյալը աշխարհին գաղթե։ Փրկության հավատքը այն է, որ մարդը գնդունի, թե ինք գործված մեղավոր մնե, հետևաբար Աստծուց մե հերու մնալու թադաբարդվածը։ Անոր ներգայութենեն զրգվելու թադաբարդվածը։ Հիմա ուր է այդ տեղը, ուր մարդը Աստծուց մե հերու պիտի անցնե, գարտացեք ավետարանները, շատ լավ պիտի լսեք կամ տեսնեք, անոր պիտի հասկնա, անպայման պիտի հասկնա։ Հիսուս շատ խոսեցավ այդ վայրի մասին։ Եվ իսկական թժողքը հոն է, ուր Աստված չգա, այդ փավարար է։ Հոն ուր Աստված չգա, հոն իսկական թժողք է։ Ուրեմն, սակայն ավետարանի միջոցով մարդը գահասկնա, որ Աստված Հիսուսով աշխարհի փրկության համար միջոցը կարգադրած է։ Այս մեղավոր ընդունող մարդը, որ գահասկնա, գնդունի, թե ինք թադաբարդված է, հանկարծ ավետարանը կլսե, կհավատա և դերը կփրկե անոր։ Այս է փրկության հավատքը։ Այս հավատքը բարքև մը չէ, որ Աստված ոմանց կուտա։ Շատ էր ինքսինքնին գխապեն և այդպես գանցնեն։ Աստված պամպը թողն է, որ ես հավատամ, ես անհավատ եմ։ Աստված կարող չէ, պամպը այսպես թողն է, որպես ես ալ հավատամ, Աստված պիտի չնե երբեք։ Աստված իր խոսք կուտա։ Ուրեմն մարդը ինք պետք է հավատք ընձայե ավետարանին։ Փրկության հավատքի մասին խոսելով արաքյալը գսե, ինչպես կարդացինք, մենք գիտենք, որ մահեն գյանքի փոխվեցանք, գիտենք։ Առաջին Հովանու 3:14, իսկ 3:2-ի մեջ նալ գսե, սիրելիներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք, և դագավին հայտնի չէ, թե ինչ պիտի ըլլանք ներգայիս, սակայն գիտենք, որ երբ անիկը հայտնվի, անոր պես պիտի ըլլանք, վասնզի զանիկը պիտի տեսնենք ինչպես է։ Թարցյալ 5:11-13-ի մեջ գսե, և վգայություն այս է, որ Աստված մեզի հավիտենական գյանք տվավ, ու այս գյանքը անոր որդուն մեջ է։ Ան որ որդին ընդունած է, գյանք ունի, և ան որ Աստծո որդին ընդունած չէ, գյանք չունի, գյանք չունի։ Այս բաները գրեցի ձեզի, որպեսզի գիտնաք, թե հավիտենական գյանք ունիք դուք, որ Աստծո որդուն անվանը կհավատաք։ Փրկության հավատքը փրկության վստահությունը կներշնչի։ Փրկության հավատքը փրկության վստահություն կներշնչի։ Եվ անցը վստահ գլա, թե Քրիստոս Հիսուսով փրկված է, փրկված է։ Ճիշտ այնպես, ինչպես որ մեկը վստահ է իր անունին։ Եթե մեկը ինձ ասե, ինչ է քո անունդ, ես չեմ պատասխաներ, Իշալլա արալլա։ Այսօր մարդիկ սուտ մխիթարություններով իրենք զիրեք կմխիթարեն և աչկերնին կպագեն ավիտենականության կացնին, առանց վստահելալու իրենց փրկությունը։ Հոս արաքյալը գսե, մենք գիտենք, գիտենք, այո, այս փրկությունը
Բրգության վստահությունը ինքն իր խելքեն չհնարեց։ Նայեցեք, հոսկարտացինք, Հիսուս ինքս է. «Ճշմարիտ, ճշմարիտ կսեմ ձեզի, թե ան որ իմ խոսքս մտիկ գնե և գհավադա ան որ որ զիս խրգեց, հավիտենական կյանք ունի»։ Գհավադաս, այդպես կսե։ Եթե գհավադաս, Փրկության վստահությունը ձեր գցիկես։ Եվ եթե շարդակենք գսե, ու թադաբարդության դակ չինար, հաբա մահվն է թեպի գյանք անցած է։ Այս է ճշմարիտ հավատքը։ Գամ գյանք ունիս, գամ չունիս, երկուքին միջև չի գա։ Նայինք Աստված մեծ է, Փամմգը Լազար, ըստ իրենց այս արդահայտությունները գնեմ, չենք գիտեր, Աստուծո ողորմության հանձնած ենք, հոս այնքան հստակ է։ Ուրեմն Փրկության վստահությունը չունեցողը գյանքը չունեցողներուն թասագարքին կպատկանի ըստ Աստուծո խոսքին։ Ով գներշնչե այս Փրկության վստահությունը, կացած եկեղեցին հովիվը գխոսի, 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 այնքան գխոսի, որ ուղեղը գլվացվի, այլևս գնդունի։ Ով գներշնչե Սուրբ Հոգին, Սուրբ Հոգին գներշնչե։ Երբեք չեմ մոռնար, ես որ հոգևոր դքիդության մեջ թաղված էի, Սուրբ Գիրքը ձեռքս չէի առնել։ Երբ այն օրը դերը փրկեցիս, ընդունեցի, հասկացա, որ Հիսուս ինձ համար աշխարհ եկած է, ընդունեցի սրդիս մեջ, հավիտենական կյանքի վստահություն ունեցա։ Եվ երբ իմ ընկերներուս հետ կխոսեի, հիմա գսեն ինձ, «Թուն հիմա մերնիսն է, երկինք պիտերթաս»։ Այո գսեի, դագավի քարոզերա լսած չէի, գարտացածալ չէի։ Ով դվավ այս վստահությունը, ինչպես ձեռք ցկեցի։ Շատ ջարբիկ եմ, խելացեմ, շատ Սուրբ Գիրք կարդացի, ոչ, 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 գսեմ ձեզի, հոգևոր դքիդության մեջ թաղված էի։ Ով դվավ այս վստահությունը Սուրբ Հոգին։ Ան գսե մեր հոգիներուն հետ մեր մեջ վգայություն կուտա, թե մենք Աստուծո որդիներ ենք։ Այնպես որ եթե մեր մեծ սիրելներ կան, որոնք սուտ մխիթարություններով իրենք զիրեք կմխիթարեն, անի մեկը չի գիտեր, անի մի այնասված գիտեր, ուր բիդեր տամարդը, հավիտենական կյանք ունի, չունի, անի մեր քործը չէ, Աստուծո հանցնած եք, սուտ մխիթարություն է։ Եվ բոլոր սրտովս կմաղթեմ, որ այս կյանքի վստահությունը ունենաս, ունենաս։ Մենք չէ որ գորոշենք, ով հավիտենական կյանք ունի կամ չունի, ոչալ համայնքները, Սուրբ Հոգին գվգայե մեր ներսիտին էտ։ Ադոր համար գգատղեին, երբ կխոսեի, երբ գլսեն, որ ես դերոչքով բի դերթամ գյանք ունիմ, գգատղեին, չեին գրնար հասկնալ։ Այս է Փրկության վստահություն։ Ան որ որդին ընդունած է, գյանք ունի, և ան որ Աստծո որդին ընդունած չէ, գյանք չունի։ Ասկի ավելի հստակ, մենք մեզի ուրիշ մարդաբերություններ շինենք, հստակ է, Փրկության հավատքով որդին գնդունինք, անոր մահը, անոր գադարած փրկագործությունը, մեկը գրնա ասել, շատեր գսեն, ես ընդունած եմ որդին, ինչու համար այս վստահությունը չունիմ, սխալ Փամմը գա, դեղմը սխալ գա, գամ Հիսուս սուտ կխոսի, խոսկը շիդակ չէ, գամ ալ ուր է սխալը, ընդունած եմ ըսածին մեջ սխալ Փամմը գա, կավ լեցի որ Աստված սուտ խոսի, ան որ որդին ընդունած է, հավիտենական կյանք ունի, մահվն է կյանքի փոխադրվեցավ, կյանք ունի, անգար, ուրեմն պետք է ներսիտիդ փնտրես, թե ինչպես ընդունած ես որդին,
Ինչ միտքով, ինչ ընթերնումով։ Ինչ որ քիչ առաջսի այն ընթերնումով, որ գնթունիմ ես որդին, այո, Երուսաղեմ մեծ ծնավ, ես գահավադամ, գահավադամ, խաչի ելավ գահավադամ, բայց գահավադաս, որ քու մեղկերուտ համար խաչը կպարսանա, քու, անցնական, չէ ջանմ, ես մեղավոր, ես մեղ չեմ քործած, չէ, այդ մարդոց համար է, ուրիշ մեղավոր մարդոց համար է, ինձ համար չէ, ադոր համար հավիտենական կյանքի վստահությունը չունին, որդև սխալ ընթերնումով ընդունած են որդին, ինչ որ քիչ առաջ հիշեցի, Աստուծո քոյության գավա, դա հավատացյալ եղեր է, եկեղեցի գերտա, որովհետև եկեղեցի գերտա, ուրեմն հավատացյալ է, հիմա չսելու համար, որ ոմանք ալ գերտան ասպես գնային, նիշ տնելու համար, այսօրվա քարոզիչը լավ էր, բայց անցյալ գիրակի ավելի լավ էր, այսօր շատ նիշը բարձր չէ, այնպես որ ինչ ընթերնումով, ինչպես ընդունած ես որդին, ինչպես, բատմագան Հիսուս այդպես ընդունած են, ոմանք ալ ըստ իրենց ավելի զորավոր հավատք ունին, որ Հիսուս հրաշակործ է, ես կհավատամ, որ Հիսուս հրաշներ կգադարե, և ես բոլոր ամեն բան անոր կանցնեմ, այսպեսիներու մտքի մեջ իրենք ընդունած են Հիսուս որպես սպասավոր, իրենց ձարայող, և որ պետք է լա կգանչեն, անոր համար փրկության վստահությունը չունին, դժբախտաբար այսօր փյուրավոր հավատացյալներ, հավատացյալ անունը կգրեն, Քրիստոսի անունը կգրեն, սակայն փրկության վստահությունը չունին, չեն քիդե, քրիստոնեությունը քիդակցության վրա հիմնված է, ասի շատ կարևոր է սիրելներ, մենք դարբեր գրոհներուն հետ չենք փախտադեր, ոչ ալ անոնց հավասար գնենք, քրիստոնեությունը քիդակցության վրա հիմնված է, և մենք օթեն չենք քալեր, մեզ այդպես ասին, ինչ ենք, մենք ալ կհավատանք, ոչ, ոչ, քիդենք, որ մահեն կյանքի փոխվեցան, և օրինակը, լավակույն օրինակը փրկության հավատքին, մաքսավորին աղոտ կներ, երբ դաջար կնաց, մաքսավորը և փարիսեցին, լավակույն օրինակն է, փարիսեցին ինչպես աղոթեց, այսօրվա շատ մը քրիստոնյաներու նման այդ հոգիով լեցված, որ Աստված շնորհակալ եմ քեզ, որ զիս այրը ստեղծեցիր, հրյաները աղոթքի մեջ միշտ ասիգա գսեն, երբ կաղոթեն, ով Եհովա Աստված շնորհակալ եմ, որ ես այր ստեղծեցիր զիս, որդև գիները արժեք չունեին այնադեն, երկրորդ շնորհակալ եմ, որ ես հրյա եմ, փարիսեցի եմ, և ասոնք գահավադային, եթե երկինքի մեջ երեք հոգիներ կան, երկուք անպայման հրյա պետք է լան, և մտավ դաջար, ես դասանորդ կուտամ, ես այս կնեմ, ես փարի եմ, ետ գնալ մատով այդպես մաքսավորին երգընցնելով ասավ, նայիր, ես անոր բեսալ չեմ, իսկ մաքսավորը ինչ աղոթեց, գլուխը չգրցավ վեր վերցնել, գուրցքին զարգավ, ողորմ է ինձ մեղավորից, և Հիսուս վճիրը արձակեց, ով արդարացած դուն քնած, ան որ բարի է, ան որ ըստկաց, որ ինք մեղավոր մնե, անիկը արդարացած դուն քնած, դարսոնցի Սողոս նաև քեղեցիկ օրինակ մնե, ուրեմն սիրելներ, Հիսուսի մասին լսել, բատմագան Հիսուս, ձները, հրաշտեր գադարերը, խաչը պարսացերը, հարությունարերը, ամեն ու ամբ այսը փոլորին գահավադամ, ասի օգուտ չներ, եթե հարությալ Քրիստոսի գադարած փրկագործությունը հասկանալով չընդունիմ, օգուտ մը չներ, ես պիտի ընդունիմ, որ Հիսուս իմ դեղս իր կյանքը դված է, փրկության հավատք ուրեմն առաջին քայլը, երկրորդը քործնական հավատքն է, Հակոբոս
4:14-ին 26 թուք գարտացեք ձեր դուները ժամանակի ձախուարնելու համար, ուրեմն Հակոբոս 2:14-ին 26 հոնդեր գսե, եթե մեկը ասի, ես հավատքունիմ, բայց կոր չունի, ինչ օգուտ պիտլա, եւ այլն, եւ այլն. Նաեւ հոս, որ գարտացինք 4:5-ի մեջ, վասնզի այն ամենը, որ Աստուծ մեծ ծնած է աշխարհի գաղտնի, եւ ասիգա է աղտությունը, որ աշխարհի գաղտնի, այսինքն մեր հավատքը, ով է որ աշխարհի գաղտնի, եթե ոչ անիգա, որ գահավադա, թե Հիսուս որդի Աստուծո է. Երկրորդ հավատությունը, աշխարհի գաղտնի, ճշմարիտ հավատքը աշխարհի գաղտնի, փրկության հավատքը առաջին քայլն է, ինչպես որ բսակատրությունը առաջ քայլն է ընտանիք կազմելու համար. Երկու օքի իրարու հետ պիտաբրի երկար դարիներ, որքան որ Աստված կյանք կշնոր, այդ դունը ալեգոծությունները պիտի անցնի, եւ դժվարությունները, դարաբանքները, կյանքը այդպես ծաղիկներով զարդարված չէ, դժվարություններ կան, առաջին քայլ արին, հետո պիտի շարունակեն միասնապար, պիտի հաղթեն, եւ կյանքի դժվարությունները պիտի թիմակրավեն եւ նաեւ լուծեն, լուծեն։ Լսեցեք, լսենք ինչպեսի մեղքեր գրնա մեզ նեղացնել, նեղացնել։ Ուրեմն Բողոս Արաքյալ քորսնական հավատքի մասին գխոսի, եւ Բողոս ինք նաեւ հայտարարեց, մինչև հիմա հավատարիմ եղավ, շարունակեց եւ հաղթեց, հաղթեց, ասիկա քորստական հավատքն է, այս հավատքը մեզի հաղթություն կուտա մեր ներքին աշխարհին եւ նաեւ թուրսի աշխարհին, այս ներքին աշխարհը գուզե մեր եսը գարավարել, չար ու խապեպա սիրտը, եւ լսենք ինչպեսի բաներ գարդատրե այս սիրտը, չար ու խապեպա, Գողոսացիս 3:5 յետկը ութեն ին համարներ, ուստի ձեր երկրավոր անդամները սպանեցեք բորգությունը, բղծությունը, անսանց գիրկը, չար ցանկությունը եւ ակահությունը, որ գրաբաշտություն է, ութեն ինը գսե, բայց հիմա մեկտիցեք թուք ալայնամենը, բարգությունը, սրտմուտությունը, չարությունը, հայությունը, անհամեստ խոսքերը ձեր պերաններեն, իր արուսուտ մի զրուցեք, հին մարդը իր քորձերովը ձեր վրայեն հանեցեք։ Ճշմարիտ հավատքը այս բաներուն հաղթություն կհաղթե, նաև երևելի թուրսի աշխարհեն եկող սպառնալիքներուն կամ ցանկություններուն կհաղթե։ Հովհաննես Արաքյալ, երբ այս նամակը գրեր մոտ 90 թվականին, գիտեք քրիստոնյաներ ինչպես վիճակի մեջ էին, այսօրվա պես չէ, Ներոն գայսերը գահալածեր, եկեղեցիներ շատ չգային, թիվիներ չգային, որ մարդիկ քարոզներ լսեն, եւ ասորետ մեկտեղ ինչ նեղություններ իրենք գահաղտեին, գահաղտեին։ Գսե, բասնզի այն ամենը, որ Աստուծո մեծ ծնած է, աշխարհի գահաղտե, եւ ասիգա է հաղթությունը, որ աշխարհի գահաղտե, այսինքն մեր հավատքը, ճշմարիտ հավատքը, ճշմարիտ հավատքը, մագերեսային չէ, գահաղտե։ Արդյոք ունիս փրկության հավատքի փորձառությունը, անոնք որոք մեզ գունգընթրեն, անոնք որոք մեր մեջ են սիրելիներ, գադակմիներ կյանքիդ, շոքի նման բիդացնի, լրջորեն խորե, փրկության հավատք ունիս, հավիտենական կյանքի վստահությունը ունիս, այսօր մասին լրջորեն պետք է խորիս, լրջորեն։ Եթե ունիս, երանելի ես, մեղքին հաղթելու հավատքը, քորցնականապես հավատքի մեջ ինչպես ես, ուրեմն փառք կուտանք այս հավատքին համար, մենք փրկվեցանք եւ գահաղթենք Սուրբ Հոգու միջոցով, նույն հավատքով, նույն հավատքով,
Փրկության հավատքեն յետ կորցնական հավատքով աշխարի վրա հաղթություն գերչագե Բողոս Արաքյալ իր նամակի մեջ հրոմայեցիս մեզի ծանոթ նամակը հատվածը հրոմայեցիս 35-38 գարտամ դարձյալ հիշենք երբեմն ասոն կոց կսենք ուրեմն ով պիտի զատեմ ես Քրիստոսի սերն դարաբանքը կամ նեղությունը կամ հալածանքը կամ սովը կամ մերկությունը կամ վտանքը կամ սուրը այս խոսքերը սովը ճշմարիտ հավատք ունի իր սրդի մեջ Եվ 38-ը գսե, «Վասնզ ես հաստատ գիտեմ»։ Գտեսնեք, գիտեմ։ Գիտեմ։ Տերևս։ Նայինք։ Աստված ողորմածը։ Գիտենք, գսե։ «Վասնզ ես հաստատ գիտեմ, թե ոչ մահը եւ ոչ կյանքը, ու ոչ հրեշտակները եւ ոչ իշխանությունները, ու ոչ զորությունները եւ ոչ ներգաբաները, ու ոչ գալուբաները եւ ոչ բարձրությունը եւ ոչ խորությունը եւ ոչ ուրիշ արարած մգրնա մեզ զադել Աստուծո սերեն, որ Քրիստոս Հիսուս մեր դերոջմով է»։ Այս է հավատքը։ Այս է ճշմարիտ հավատքը, ոչ թե մեկ աստծո քոյության հավատքը, ամեն մարդ կհավատա։ Գրնաս այսպես ասել երանել ես։ Ճշմարիտ հավատքը նաև աստծո եւ անոր խոստումներուն վստահիլ է։ Այսալ ուրիշ աբացումս է։ Ինչ որ աստված գսե, գվստայս։ Այս։ Բայց այսօր մարդոց հարցուր Թուն աստծո քոյության գավադաս, թերևս քեզի ձուր-ձուր գնայի աշուշ գավադամ։ Երբ ասես աստծո ըսածին խոսքին գավադաս, չէ գսե, շատ բաներու չի հավատար։ Ուրեմն ճշմարիտ հավատքը անոր խոսքին հնազանդիլ, անոր խոստումներուն վստահիլ է։ Այս հավատքը աստծո հնազանդության գարաչնորդ է, հետևաբար հաղթական կյանքի։ Քորստական հավատքին լավակույն օրինակը Աբրահամն է։ Աստուծո քոյության գհավատար, հետը խոսած էր։ Բայց Աստուծո բադվերինալ, խոսքինալ հավատաց, վստահեցավ։ Բոլորիս ծանոթ է դեպքը։ Իսահակը բանչեց։ Աբրահամ սիրով ով դերսավ։ Բայց Չպես գնա։ Թուն ինձ սիր Իսահակով քուսերուտդ։ Պիտի շատ ծնեմ, պիտի օրտեմ։ Թուն դվիր։ Ձերությանս որդին է։ Հիմա յետ կբանչես, արդյոք ցայն աստուծո մեջ է։ Սակայն այնքան լավ հարաբերության մեջ էր հաղորդակցության, որ չի շվարեցավ Աբրահամ։ Ասավ սիրով ով դեր։ Եվ ռոմացվոս թուղթին Բողոս Արաքյալ անոր մեջ կպացադրե հավադած, որ աստված կարող է Իսահակին հարուցանել, հարուցանել, ասոր հավադած, ով դեր թուն ինձի խոստացար, պիտի օրհնես Իսահակով, հիմա գուզես, հոգ չէ, ասածդ պիտի դնե, որ դեր խոստացած ես, խոստումին հավադած։ Այնպես որ ճշմարիտ հավատքը գույր հավատքը չէ։ Ուրեմն այս ճշմարտությունները ամփոփելով ճշմարիտ հավատքը Աստծո խոսքը լսելեն հարաճուկա։ Երանելի այն մարդը, որ Աստծո խոսքը գլսե։ Ճշմարիտ ողջամիտ վարդաբերություն։ Եթե գուզես հավատք ունենալ, ճշմարիտ հավատ պետք է Աստծո խոսքը լսես։ Հավատքը լսելն է եւ լսելը ուրգե է։ Աստծո խոսքը այս աղբյուր հոսքը արաքելական ողջամիտ վարդաբերության վրա հիմնված հավատամք ունենաս եւ պիտի ապրիս այդ հավատամքը ճշմարիտ հավատքը փրկության հավատքը ներշնչի քիդե որ Քրիստոս Հիսուսով կյանք ունի հիմա ոչ թե պիտի ունենա հիմա ունի
Դարձյալ ան որ որդին ընդունած է գյանք ունի, աբացույցներ են, մենք գիտենք, որ մայր գյանքի փոխվեցան։ Ուրիշ ճշմարտությունը, ճշմարիտ հավատքը հաղթություն կուտա։ Օ՜, պիտի զատե մեզ Քրիստոսի սերեն, արաքյալը, նեղության մեջ, բանդին մեջ, դժվարության մեջ, ոչ թե բալադի մեջ նստած է, ձովեզերք ասպես, աղվոր, աղվոր, Սուրբ Հոգի գոհոլով են, ինչպես այսօրը մարդոց պես, նեղության մեջ, ո՜մ պիտի զատեքս է, գիտենք, ոչ մեկ բան կրնա մեզ զատել, ճշմարիտ հավատքի աբացույցներն մեկնալ Աստուծո խոստումներուն վստահել է։ Երանելի այն մարդը, որ ճշմարիտ հավատքով Աստուծո հետ գկալ է, Աստուծո հետ, որը անպայման իր աչքերը պիտի փանա անորքով, որու հետ քալեց այս երկրի վրա հավատքով, երանելի ես, ունիս այս հավատքը, թողեր այս ճշմարտությունները յուրաքանչյուրիս սրդերու մեջ թրոշմե և դարձյալ գուզեմ ասել, անոնք, որոնք փրկության վստահությունը չունին, ինքզինքնին սուտ մխիթարություններով չմխիթարեն, մեղք ես, մեղք, Հիսուս գյանք կուտա, և այդ վստահությունը գրդաս ունենալ հիմա, եթե խոնարիս անոր արջել, մաքսավորին նման, և ասես, դեր Հիսուս, ես մեղավոր մնեմ, ինձի համար եկար խաչին վրա, ինձի համար, ոչ աշխարհի համար, այո աշխարհը, բայց ես ինձի համար եկար, երբ գնդունիս այն ադեն այս վստահությունը Սուրբ Հոգին գիտա, իր պարքին համար, ամեն։Շնորհակալ ենք Տեր Աստծո այս կարևոր պատգամին համար, և ինչպես երբ ինքնաթիռ գնստինք, գիտենք ուր պիտի երթանք, մեր աչքերը երբ կոցենք այս աշխարհի մեջ, նաև պետք է հստակ գիտնանք, թե ուր գերթանք, առանց գիտնալու դեմը չեն կրնար երթալ, սիրելիներ, ինքնաթիռ չեն կրնար նստիլ, պետք է գիտնանք ուր գերթանք, հաստատ հավատքով գիտնանք։ Պիտի վերջացնենք երգելով 228-րդ երգը, որուն վերջին դունը ոտքի և հովիվին աղոտքով պիտի փակենք։ Առ դեր գյանքս ըլլա թողան միշտ հնազանդ։ Yeah.
Մեր Հիսուս այս երկը որպես աղոտ կբարձրացնենք, գաղութենք դեր, գխնդրենք, որ ընդունես։ Մեր ուխտերը գնորոգենք, փառք կուտանք, փրկության հավատքին համար, որ փյուրավորներ գվայլեն, ամենազգե, ցեղե, լեզվե, փառք կուտանք դեր, կուսկանչելի քո ձեռուդ համար։ Գաղութեմ դեր, խոսքդ, թող Սուրբ Հոգին գնքե լսողներու սրտի մեջ, որպեսզի բդուղ դա իբարս երրորդության, փառքիդ համար, ամեն։